Gyumri Isahakyan in Nshenkh karutsvel e 1936 թվականին, 1926 թվականին Leninakani երկրաշարժից հետո։ Բնակիչներն ասում են, շինարարների բարեխղճության շնորհիվ է, որ բնակելին ավելի քան 80 տարի շարունակում է դիմանալ ժամանակի փորձությանը։ Ստալինյան ժամանակաշրջանի այս կառույցում որբեր են ապրել, ովքեր Leninakani տեքստիլ կոմբինատում են աշխատել։ Շենքում մինչև հիմա բնակարաններ կան, որտեղ կոմունալ հարմարությունները ընդհանուր են։ Վերջին անգամ Բնակելին ամրացվել է 1972 թվականին։ Թվում է, թե ժամանակն այստեղ կանգ է առել, բայց դրա քայքայիչ ազդեցությունը ոչ։ Դի կրիշի, ամեն անձրևի ժամանակ ես իշխորեն կադվներ իշխեն կելին։ Կրիշի վերևը կայնած, ես շիֆեր հանեմ ստեղից ստեղ, տնեմ ես իկը ստեղից։ Մենք վախենում ենք, որ ճաշի ամանը կապարիչը բաց պայինք, հանգած վերևից ինչ-որ բաներ կգնի, ձեպոններ, այդպես բաներ։ Դարի վիճակը ահավոր է։ Բնակիչները չեն չափազանցնում, շենքը ռմբակոծված շինություն է հիշեցնում։ Սա դրսից, ներսում վիճակը շատ ավելի վատ է։ Քայքայված ջրատարներից խմելու ջուր է հոսում արդեն 8 տարի։ Մուտքը ամբողջը ջրի մեջ է։ Դրի խողովակները արդեն շանգոտվել են, տրակաստեղեր ունեն, ինչ կան նորոգում են, հնաշ չկա։ Մենք երրորդ մուտքում ենք ապրում, մինչև առաջի մուտքի պայծեզները դեռ լրի ջրի տակ է։ Խմելու նորմալ ջուր է։ Բաժակն ջրին փող կմուծենք, բայց 15 թվից մաքուր ջուրը գերտա պատվանները։ Եկել են, գիտես իշկան նկարներ ունին, քաղաքապետանը քսեդիկ իմ գործը չէ։ Համատիրությունը չունենք։ Բարձերը կմուծեինք, կդրոններնե չերտա։ Մինչև հիմա ես մի ադամ կդրոն չունեմ, որ ես բարձ եմ մուծել։ Հոդել են սա։ Հոդել են։ Կռիս թագարտերով մանկու կան։ Պատկան կառույցների անտարբերության հետևանքն էր այն, որ առաջին հարկերի մի քանի տներում տարիներ առաջ սանհանգույցների հատակները փլուզվեցին ու մարդիկ հայտնվեցին նկուղում, կոտրվածքներ ստացան։ Բնակիչները հիմա էլ ահազանգում են, խոնավ նկուղներով բարձր լարման հոսանքալարեր են անցնում, ինչը վտանգավոր է։ Դարձյալ արձագանքող չկա։ Վերին հարկերի բնակարանները կացոցների տակ են, դրանցից պաշտպանվելու համար բնակիչները տանիքում են գործի դրել հնարավոր բոլոր միջոցները։ Այստեղ ցելոֆաններ կփռեմ, եթե երբեմ յոլակ է։ Ցելոֆանը այդ այս հորտ անձրևին ինչ ցելոֆան։ Ոչինչ բան չի օգնում, ինչ էլ որ անենք։ Վեդրոնները դրած կսպասենք, որ կդրին այդ վեդրոնները թափենք, բարձրանան կրիչ նույն վիճակը։ Տարիներ առաջ փորձարվեց շենքն ամրացնել։ Եկան շինարարները, պատշգամբները քանդեցին, տանիքի թիտեղները հանեցին, պատրաստվում էին շենքի պատերն էլ քանդել, բայց բնակիչներն արգելեցին։ Շենքովի հրաժարվել ենք ամրացումից, այս պատերը քանդել պետք չի, որովհետև այսպիսի պատ հիմա չեն անում։ Պատերը շատ ամուր են, ավելի լավ է կանալիզացիան և տանիքը փոխեն, ուղղակի փոխեն, դա անհնար չի։ Իսահակյանի նշենքը Շիրակի մարզպետարանի դիմաց է, քաղաքի կենտրոնում, բայց դրանից կառույցի ճակատագիրը չի փոխվում։ 12 հատ մարզպետարան փոխի, մարզպետ, խոսք, սուտ տակ նստած մենակ խորուրդներ, որ կերտած մեզ լավ կդիմավորեն։ Մազմեդարանի կրիշից 5 ժեշտերը հանեցի, գնացի խնդրեցի, քանի մատ տվեք, սա չի եղնի։ Պրարաբը, իրա պրարաբը 800 դրամով հատը ծախեցի վերջ։ Ինչի բանդիր չեն տնում, ես կնգեմ, տանեմ դիմումները, կուզան, կուկան, կնսին, ոչ կուկան, ոչ է կնայեմ։ Իսահակյան շենքը դեր քննարկվում է և տարբեր լուծումներ կան, բնակիչներին տեղափոխել, նույն տեղում շենք կառուցել ավելի բարձր հարկերով, թեկուզ մի հարկանի կամ չգիտեմ շինարարին առաջարկել, որ ինքը կառուցի առաջի հարկը տրամադրենք։ Շիրակի մարզպետի աշխատակազմի քաղաքաշինության վարչության պետ Խաչատուր Խնձրցյանն էլ գալային հայտնեց, որ շենքը ենթակա է քանդման։ Հարցը կլուծվի այն ժամանակ, երբ ֆինանսական միջոցներ լինեն։ Խնձրցյանի խոսքով նախատեսվում է շենքի տեղում կառուցել 2 նոր բնակելի, որտեղ բնակարանատեր կդառնան այս շենքի բնակիչները։ Մեկ այլ տարբերակով էլ հնարավոր է նույն տարածքում կառուցապատում իրականացվի ավելի շատ բնակարաններ ունեցող շենքերով, և բնակիչների բնակապահովումը լինի մաս-մաս։ Ըստ պատասխանատուի, շենքում ամրացման վերականգնման աշխատանքներ իրականացնելիս ավելի մեծ ֆինանսական միջոցներ կպահանջվեն, քան նոր շենք կառուցելիս։ Մենք բան չենք ուզի, Բալի ջան, կրիշը վերանորոգվի, մենք չմես ույոտը ստեղծի, որտեղ պատերը հաստ են, դիմացքում շենքի,
Ինչի՞ կքանդեի, գումը մարդ կքանդեի, իրանց մարդ կքանդեի։ Բայց սա էլ հերթական նախագծերից է, որի իրականացման համար պետական բյուջեից գումարներ այս տարի չեն հատկացվել, իսկ շենքը շարունակում է քայքայվել, հիմքերը վաղուց խարխլված են, տանիքն էլ անձրևաջրերից անպաշտպան։ Օրեր առաջ էլ շենքի դիմաց գտնվող ստորգետնյա ավտոտնակների ծածկերը փլուզվեցին։ Այդ տարածքը երեխաների խաղահրապարակն էր։ Փլուզումը գիշերն էր տեղի ունեցել ու բարեբախտաբար երեխաները չէին տուժել։ Վտանգավոր տարածքը ժապավենով է աշկելափակվել ու այսքանով գործն ավարտվել։ Կարինե Կազարովա, Վահագն Վարակյան, Գալա հեռուստաընկերություն։